Կիրակի ժամը 22-ին Սուրենկյան հերթական թողարկմանը դիտեք։ 44-օրյա պատերազմի անավարտ էջերն ու պատմությունը չքաղված դասերը, որն է բանակի հաջողության գրավականը և ինչու է անհրաժեշտ հետևողականորեն զինվել։ Մեր պահեստազորային համակարգը ընդհանրապես պատրաստ չէր։ Հասարակությունում սկսվեց ինքնակազմակերպումը։ Մենք մեզ կրթելով պետք է զբաղվենք։ Ինչ որ վերաբերվում է զինվոր սպա հարաբերություններին, լավացույց տվել իրան։ Հայ ժողովուրդը փորձում է ուշքի գալ։ Ապօրինի գույքի բռնագազման մասին օրենքի խութերն ու կոռուպցիան նոր ռիսկերը։ Արդյոք պաշտոնավարումից դուրս ձեռք բերված գույքը ապօրինի է և ինչպես են օրենքը վերածել ճնշման գործիքի։ Ողջ գույքը դիտարկվել է որպես ապօրինի։ Դատախազությունը ասում է, դե բերեք ապացույցներ։ Մեծ խնդիրներ են բախվում պատասխանողները։ Ինչ պետությունը քաղաքացու հետևից չէր գնում։ Ստիպում են նախկիներին պետությանը հանձնել գույքի առնվազն 70%-ը։ Մենք ունենք հանկարծակի հարստացած պաշտոնյաներ։ Սև ցուցակում հայտնված հայ վարորդներն ու բեռնափոխադրումների արգելման իրական պատճառը, ինչու չեն կարողանում ապրանք տեղափոխել Հայաստան և ովքեր են ստեղծում արհեստական խոչընդոտներ։ Հայ վարորդները հայտնվել են հատուկ հայկական ավտոներին դրուժ չեն տալիս։ Ինչ որ մեկը մտնում է մեր բեռնափոխադրումն է իրականացնում Երևանի ջոր, Կուդավի ջոր։ Գալիս են Հայաստանում բեռնատափում են շատ էժան գներով, ոչ ձեռնտու իրավիճակում են հայտնվում։ Կամրջից գետ գահավիժացներն ու երթևեկելի գոտում հայտնված հսկայական քարերը, ինչ է իրականում տեղի ունեցել կեսգիշերին և ինչ հանգամանքներում է մահացել հայրն ու որդին։ Երկուսն է բացի։ Կա ոտերը սեղմած են։ Տակ կրակ կա։ Ո՞նց ցանգել։ Երկու երեխա մեծացնող խամորին ու դրսում հայտնվելու վերահաս վտանգը, կնոջ մահից հետո քունը կորցրածնու ճարահատ հոր աղերսանքը։ Իրան նպատակով մամը քայլ է, մամը երեխան քայլ է, լովային էլ դժվար է գրկել։ Չհանձնում ես պայքարի, դու կարաս։ Հիգենայով ես եմ զբաղվում։ Մաման վերևից ճպտա։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։